Հետաքրքիրը, որ ինձ պատահել է, գիտեք որն է, չեք էլ պատկերացնի։ Խնդրեմ, ընկերներ։ Ուրախ տրամադրությամբ նստած է, իմ համար գործի դեր, թերթը մահացել է Հովհաննես Դավթյանը, միայն իմանաք մահվան պատճառը։ Արա նենց հետաքրքրեց։ Պապայ արև ասի, վայ քո արա, տենանք ինչից ա մեռել էս տղեն։ Ահա որ հետաքրքրված։ Մտա գցեց ինչ-որ կրիպտովալյուտաների սայթ, բան, հերթական մախինացիան, հասկացա, որ տենց գայթակղում են, տանեն գցեն ուրիշ տեղ, ասի կոմենտները նայեմ, դες հենց աղոթող ձեռքեր, աղոթող ձեռքեր, Աստված հոգին լուսավորի, հազար ափսոս, հազար ափսոս, հազար ափսոս։ Մի հատ անդաստիրակ, անունը փակած է դե բնականաբար, գրել է քոմս լայքեք, էլի, please։ Այ բալիկ ջան, Հովհաննես Դավթյանն ա մահացել, արա, քոմդ լայքելու վախ, այ քոմդ լայքեմ, արա, չեն ջոկում, որ դե։ Ահա որ ա, ու ես էս մտածում եմ, խորանում եմ, ասում եմ, լավ, հələ սաղ է ջհանդամը լինի, ամեն ինչ մի կողմ։ Պատկերացնում եք, բա որ էս հոդվածը հանկարծ մերը ստենար։ Այ ձեր, լավ է, չնայած, ինչ ասում։